Այսպեսի հայուհի ունենալով հայազգը պետք է հպարտանա։ Դակիմ քարդաշյանն է։ Ես նրան հանդիպեցի նորից եւ տեսա, թե ինք ազնիվ ու բարի աղջիկ է այս աղջիկը։ Ճիշտ է, նրան շատ են քննադատել, բայց նրա հոգուպես, նրա ներաշխարիպես մաքուր, ներաշխար ոչ միտեղ չկա։ Ասել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը։ Իրելի բարեկամներ, հիշեցնենք նաեւ, որ Քիմ քարդաշյանը նոր տուն է գնել։ Դուբայում, որը արժի 85 միլիոն դոլար։ Արաջին լատվականի ծառուցակիցն է Արցախի խորհրդարանի Արտակին հարաբերությունների մշտական անձնաժողովի նախին նախագահ Արցախի քաղաքագետ Վահրամ Աթանեսյանը։ Պարոն Աթանեսյան Արցախի նախագահը հայտարարել է, որ ԱՀ-ը ավելի սերտ համագործակցություն է նախաձեսում Ռուսաստանի Դաշնության հետ։ Նա մասնավորապես նշել է. Հայաստանի ապագան Այսինքն, այթևում Հայաստանն եւ Արցախը տեսնում են նոր ավելի խորը ռազմական համագործակցության շրջանակներում ձեռողված հարաբերություններում Ռուսաստանի հետ միասին Պերկե կարողանալ դիմակայել ստեղծված իրավիճակին, քանի որ Թուրքիան չի պատրաստվում լքել տարածքը։ Ինչ դիտարկումներ ունեք այս հայտարարության շուրջ։ Կարծում եմ, նա հայտարարությունը ստեղծած իրավիճակի արդյունակում է։ Իսկ եղածից ավելի խորը ինչ համագործակցություն է հնարավոր աս երևույթին կան թեմաներ, որոնք դեռևս հստակեցված չեն եւ կարծում եմ, որ առաջիկայում դրան շուրջ պետք է լուրջ քննարկումներ եւ վերլուծություններ արվեն հետագա ռազմական համագործակցությունը կատարելագործելու համար։ Հայաստանին ու Արցախին այլընտրանքներ պետք չեն։ Գիտեք, դա ծեսական ողորտի խնդիր է։ Գործնական քաղաքական ռեժիմում այլընտրանքի հնարավորությունը անզամբ ես նվազեն գնահատում։ Անդեպքում մենք կարող ենք հայտնվել դիմակայության կենտրոնում մուրճի ուսալեարանքում։ Ակնհայտ է, որ այսօր աշխարհում տեղի են ունենում վերադասավորումներ։ Նախքին Միաբևեր աշխարը, այլևս քաղաքական եւ ռազմական արումով ես կարծում եմ մնացել բևերը, Եվրո, է անցյալում։ Միբևերը՝ ევրոատլանդյանը, մյուս կողմում Չինաստան, Ռուսաստան համագործակցություն, որը կարող է վերաճել ռազմաքաղաքական դաշինքի։ Այս իրավիճակում Հայաստանի ինտերուցիոնը բնականաբար այն է, որտեղ Ռուսաստանն է։ Ուզենք թե չուզենք, դա իրականություն է։ Հնարավոր չէ គਿਸել անվտանգության համակարգը աշխարհում նման օրինակ չկա։ Չկա ՆԱՏՕ-ի անդամ պետություն, որը Ռուսաստանի հետ ինտեգրված ռազմական համագործակցության մեջ է։ Դուք կարող եք վերել Թուրքիայի օրինակը, որը Ռուսաստանի հետ համագործակցություն ունի, բայց դա դասական արումով այն չէ, ինչ ընկալվում է։ Եվ երկրորդ, մենք ճանաչում ենք Թուրքիայի ներուժը։ Եվ երրորդ, ինքը Թուրքիան է մոտ ապագայում կանգնելու է վճռական դրության առջ։ Շարունակում է մնալ անվտանգության ევրո-ատլանտյան համագործակի մեջ, ՆԱՏՕ-ի կազմում, թե ոչ։ Սա ենթադրում է, որ Արցախը ու Հայաստանը կմերժեն Մինսկի խմբի ֆորմատը։ Դա Հայաստանի ընդդrunից չէ, որ կախված է։ Nach spaseng, yete hunisin, tegi unena AMN ev Rusastanin nahagahneri handipum, datogutyunner kanenk ait handipumits. Kvoroshenk artok Minskii khumb gortsunak format e te voch. Yeklost, yeschem kartzum vor entanrapes vogch amatutsyan sahmanerits durs e vor mi yerkir aystegh khagapah arakhelut'yun e anelu. Իսմյուսը քաղաքական դիվիդենտներ շահելու։ Կամ ասենք մի բևեր ապավելու է հարաբերական կայունությունը տարածաշրջանում, իսկ միուս բևերը մտնելու է այնտեղ, որเปզի իր համար ինչ որ քաղաքական շահեր ཁաղի։ Եկեք անկեղծ լինենք։ Միացյալ Նահանգները կոնկրետ կարող էր այս պատերազմում Թուրքիայի ու Իսրայելի մասնակցությունը զսպել։ Ինչու՞ դա չի արել։ Սա պարզ ճշմարտություն է։ Թուրքական կործանիչները, իսրայելական արտադրության հartifactIdները եւ բարձր տեխնոլոգիական այն զենքը, որը ունի Իսրայելը, իսրայելի սուվերեն տնօրինության սպառազինություն չէ, նաեւ Թուրքիայի սուվերեն տնօրինության սպառազինություն չէ։ Թուրքիան որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր ըստ երևույթին իrkայլերը համազանեցրել է Ալյանսի շրջանակների հետ։ Իսկ այդ առումով առաջին դյութակը միացալ նահանգներ։ Կա տեսակետ, որ ԱՄՆ-ն նախքին նախագահ Թրամփը վարում էր իզոլացիոնիստական քաղաքականություն, իսկ ապա Բայդենի վարչակազմը ավելի ակտիվ կլինի ու որպես օրինակ նշվում են նա կողմից ծեղասպանության ճանաչման փաստը։ Գիտո՞ւմ եք այս մտեցումը։ Ես նման բան ասող փորձագետների ուշադրությունը հրավիրում եմ մի հանգամանքի վրա։ Նախ Միացյալ ազգների դեսպանը Հայաստանում օրերս հայտարարել է, որ Միացյալ ազգների կողմից ցեղасպանության Եզրույթի օկտագորձումը իրավական որևէ հետևանք չի ունենա։ Նա վկայակոչեց, որ ցեղасպանության դատապարտման և կանխարգելման կոնվենցիան ընդունվել է 1951 թվականին և հետադարձ ուժ չունի։ Դրան հետևեց նաև ավելի բարձր մակարդակի հայտարարություն։ ԱՄՆ Պետքարտուղար Մլինկենի հայտարարությունը առ այն, որ Թուրքիան շարունակում է մնալ Միացյալ Նահանգների գործընկեր ու ԱՄՆ-ն Թուրքիայի հետ հարաբերությունները փճացնելու մտադրություն ունի։ Երորդ, հայտարարությունը արված ԱՄՆ պաշտպանության նախարարի մակարդակով, որ Թուրքիան շարունակում է մնալ Միացյալ Նահանգների ռազմական գործընկերը, որպես ՆԱՏՕ-ի ամཐանդամ պետություն, ինչը փոխվելու Բայդենի արտաքին քաղաքականության մեջ։ Գիտե՞ք Դեսպանի հայտարարությունից կարելի է եզրակացնել, որ հայ-թուրքական հաշտեզման գործընթացը, այսպես թե այնպես, պետք է տեղի ունենա ու Հայաստանը պետք է ընտրություն կատարի, ալ գործընթացը Ռուսաստանի թեմիաձյալ նահանգների միջնորդությամբ է տեղի ունենալու։ Ես ինձ թույլ եմ տալիս վերադառնալ անցյալին, 1920 թվականի ամռան իրավիճակին, երբ Ռուսաստանը առաջարկում էր Քեմալական Թուրքիայի ու Հայաստանի միջև միջնորդ լինել։ Սա merjվեց Հայաստանի կողմից։ Գերդի ասացին ապավինել Սևրի պայմանագրին, ինչին հետևեց հայ-թուրքական պատերազմը։ Հայաստանն էլ կորցրեց 30.000 քառակուսի կիլոմետր տարածք։ Հիմա Ղարաբաղյան 44-օրյա պատերազմը տեղի ունեցավ։ Այդ պատերազմի օրերին Միացյալ Նահանգները ցանկացած պահին կարող էին կանգնեցնել այն, բայց դա չարվել։ Հիմա մենք նույն իրավիճակում ենք ու այստեղ է ռուսական խաղաղապահ կոզինգենտը վաստացի օրեն Ռուսաստանը խաղաղապահ առաքելություն է իրականացնում ոչ միայն Արցախում, այլև Սյունիքում։ Ռուսաստանը հանդես է գալիս որպես Սյունիքի անվտանգության երաշխավոր։ Ընտրանք քարոզարշավի ժամանակ գուցել ձևավորվի նաև Արևմտահամերձ เบվեր, որոնք այլ տեսակետներ կհնչեցնեն։ Կա օրինակ ազգային ժողովորդավարական เบվերը, կան այլ ուժեր եւս, բայց պետությունը իշխանությունը, ովել որ ընտրվի իշխանություն, ապարտավոր լինելու մտնել ռեալ քաղաքականի ռեժիմի մեջ, իսկ ռեալ քաղաքիկա։ Այն է, որ ովևէ շրջադարձ կես կայլ դեպի յևրո-ատլանտյան համագարկ, Արցախի ու Հայաստանի համար հղի է ճակատագրական հետևանքներով։ 44 օրյա պատերազմը կես հարցելուցել Ադրբեջանի ու Թուրքիայի համար։ Բաց իսկական աղետը կարող է լինել այն, եթե այսօր կամ վաղը Հայաստանը այլ արտաքին քաղաքական կողմնորոշում ընդունի։ Սրանք այսօր վայրի եվիճակիից բխող դատողություններ են։ Բաքվում բացված ավարիի փուրակը հաստատում է թերարժեկության ամ부ժելի բարթույթը, որով տարապում են բարբարոսները։ Դիակների վրա քայլող Ալեևը իր նախնիների արժանի զավակը սովոր է ոչնչացնել։ Կակակիրտ աշխարհը չի արձագանքել այդ barbarosության շքերթին եւ միայն խոժորվել է զզվանքից։ Ես համարյա դաթարել եմ Twitter-ում մեկնաբանել Հայաստան-Ադրբեջան թեման։ Երկու կողմերից ճափազանց շատ են լինջի դատաստանի կողնակիցները, բայց դա իսկապես հուսահատեցնող է։ Տրակոսները դաթարել են, բայց հաղթանակի մտածողությունը մյուսի նվաստացման շարունակում է ապրել։ Ասել է Թոմաս Դե Վալը։ Զարմանալի <ZARM -anali> չէ որ այդքան շատ ադրբեջանցի զինվորներ փաստեր են իրենց դաշան ռազմական հանցագործությունները։ Այլասերվացիան այդ տեսակը խրախուսվում է եւ նշվում է պետական մակարդակով, ասել է հետաքննող լրագրող Լինսի Սնելը։ The Times and The Sunday Times ցունակագիր Ալեքս Մասին այդ կապակցությամբ մեջբերել է Ջոն Բյուքենին։ Դու կարծում ես թե պատը նույնքան ամուր, որքան հողը բաժանում է քաղաքակրտությունը բարբարոսությունից Ես ասում եմ ձեզ, որ բաժանումը թել է, հպում այստեղ, մղում այնտեղ, եւ դուք հետ եք ելում Սատուրնի դիրապետությունը։ Ահա թե ինչ տեսք ունեն ոչ թե հաղթողները, այլ ռազմական անձագործները։ Ադրբեջանի նախագահ Ալիևը Բաքվում կառուսել է սեփական զվարճանքի այգի հայ զինվորների ցաղավարդներ, հայկական համազգեստով մոմե տեխնիկներ եւ խանութ։ Սիրտս խառնում է, ասել է Գերմանացի կինոռեժիսոր Իրավապաշտبان Դյունես Թեկկալը։ Պատերազմի ավարտից 5 ամիս անց Ալիևը դեռ զինվորական համազգիեստ է կրում։ Մինչդեռ ադրբեջանցի պաշտոնները պնդում են, որ իրենք շատ են աշխատում հաշտեցման ուղղությամբ։ Հիմնականում սա օրինակ է թե ինչու է հիմարություն կարծել, թե երբևէ հայ ադրբեջանական հաշտեցումը հնարավոր է, քանի դեռ Ալիևը իշխանության գլուխ է։ Եվ իհարկե, այն դառնում է ավելի խելահեղ։ Այստեղ Ալիևը ուսմնասիրում է հայ ցինարայողների մոմեկեր բաները։ Թվիտների շարքում գրել է Guardian-ի եւ CNN-ի լրագրող Նիլ Հաուերը։ Սակայն ԵԽ-ը եւ ԱՄՆ-ի կողմից այս խելայեղությամ վերաբերյալ պաշտոնական արձագանք չի enchել, թե ինչպես է Մոսկվան վերաբերում այդ ուրակին, որը ստեղծման մեջ իրենք ունեն իրենց ներդրումը նույնպես Պարս չէ։